Դե ի՞նչ էիր անում։ Ոչ մի բան։ Երգում էիր։ Լսի, դու իրոք երգում ես։ Դե այդ խմբակում բոլորը գիտեն, թե ուժեղ վոկալիստ են գտել։ Չէ, ես երևի էլ չփորձեմ։ Եթե ուզես, ես կարամ չգամ, որ ազատ զգաս քեզ։ Ինչ կապ ունի։ Դե այն օրը ինձ թվաց, ինձանից ամաչեցիր, դրա համար չերգեցիր։ Չէ, այդպես չի։ Կռվի մասնակիցը մեկը չի լինում, Վարդան։ Երկուսով են կռիվ արել։ Հա, բայց Դավիթը մարդուն հասցնում է այդ վիճակին։ Դու մի խառնվի։ Քեզ թվում է հեշտ, հա։ Մտածում ես հեշտ է դիմանալ Դավիթի կատակներին։ Մենք ամեն օր, ամեն օր գալիս ենք դպրոց ու գիտենք, որ Դավիթը մի բան կգտնի հաստատ վիրավորելու, ասելու, ծաղրելու։ Մտածում ես հեշտ է այդպես։ Ես հասկանում եմ, բայց սաղս արդեն հարմարվել ենք, որ Դավոն տենց է։ Ես կփոխեմ դպրոցս ու կասեմ ինչի եմ փոխում։ Ես էլ։ Ես էլ։ Դու էլ։ Անարդար է։